Լավ համագործակցություն ստացվեց։ Նմանատիպ միջոցառումները շատ լավն են, շատ որակով են։ Գերագույն խնդիրը այդ մենթալիտետի խնդիրն է, մտածողության խնդիրն է։ Գյուղում ապրելը չի նշանակում, որ պետք է զբաղվես գյուղատնտեսությամբ։ Քո կրթությունը ինչպեսին կլինի, դրանից ուղիղ կախված է քո վաղվա օրը։ Իրավունք չունենք չդիտարկելու մեր մարզերի պոտենցիալը։ Շնորհակալություն բոլորիդ, քանի որ ձեր միահամուռ ջանքերի շնորհիվ այսօր այս կոնֆերանսը դարձավ իրականություն։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, привет, ոնց եք։ Բարև ձեզ եք ներկայացնում։ Այսօր եք եկել։ Այո, եկել ենք մասնակցենք միջոցառմանը եւ մեր ակտիվը եկեք թե այսօր բոլոր մարզերից երիտասարդներ ներգրավել, օրինակ Օստիանձը 40 հոգու ջերմուկից բերել է։ Այո, Молодец։ Շիրակից են եկել 20 հոգի, Վանաձորից են եկել 20 հոգի, Լոռի տարբեր տեղերից են եկել Արմավիրից են եկել երեխեքներ։ Արմավիրը մեր քաղաքն է, ես իմ papan Արմավիրից եմ։ Շատ ակտիվ են, Հա։ ու այս ակտիվությունը իրաց արդեն լնոր մի տարի չկա։ Բա ինչ եք սպասում այսօրվանից, ինչ եք ուզում որ լինի։ Զորացում։ Չէ, բան իրականում գիտելիքներ, որոնք հետագայում մեզ պետք կգան ու շատ կարող ենք օգտագործել այս ոլորտներում։ Ամենակարևորը կապել։ Մենք գտնվում ենք Երեքնաձորում, Երեքնաձոր ֆորմուլա միջոցառմանը, TCF-ի ծնունդն է, նախ եւ առաջ TCF-ի ծնունդը շնորհավոր։ Շատ շնորհակալություն։ TCF-ը կազմակերպություններից մեկն է, որը շատ մեծ զգացվում է, որ ինքը շատ մեծ սոցիալական պատասխանատվություն է զգում իր վրա ու կազմակերպում է sense միջոցառումներ։ Քո սպասելիքները ու իրականությունը Երեքնաձոր ֆորմուլայից ո՞նց է։ Լսի, նախ նորից ու նորից շնորհակալություն շատ։ TCF-ը ուղղակի հենց ի սկզբանե հիմնադրվելուց կոնկրետ նպատակով, կոնկրետ տեսիլով է, որպես կազմակերպություն հիմնադրվել ու իսկականից այդ մեր ոնց որ DNK-ի մասն է։ Այդ ինֆորմացիան կիսելը, գիտելիքը, ասենք, մնացածի հետ կիսելը, մենք մեր դաժե գիտես, որ հենց թիմի ներսում էլ շատ ինտենսիվ այդ նոու-հաուները, բաները անում ենք ու այդ մեզ ամեն հաջորդ շաբաթ, ամեն հաջորդ ամիս նորից ու նորից ապացուցում է, մի շարք բաներ մեզ ապացուցում են, որ այդ ճիշտ ճանապարհ է ու դրա համար շատ ուրախ եմ, որ մենք էս անում ենք, շատ երջանիկ եմ, որ իմ պարտներները ու ամբողջ թիմը այդ նույն ոգով են, էլի ոնց որ ապրում ու արարում, դրա համար այդ մեծ երջանկություն է իրականում։ Բանը ֆորմուլա Երեքնաձորի հետ կապված ըստ էության մենք մտածում ենք, որ ֆորմուլա Գորիսի մասշտաբի կլինի, բայց մոտ 1.5-2 անգամ ավելի մեծ է ստացվել։ Չնայած որ Գորիսը ավելի մեծ է, քան Երեքնաձորը։ Հա, բայց դե ոնց որ արդեն ավելի շատ մարդ է այդ նույն մշակույթի կրող, ավելի շատ մարդ գիտի դրա մասին, որտեղ ոնց տեսար, այնտեղ ասենք նույն Ջավախից եկած մարդիկ ունենք, ասենք Շիրակից, Արցախից, բոլոր մարզերից գալիս են Գորիսի ժամանակ մոտ մի 700 քանի հոգի էր գրանցվածները, այստեղ 1000 քանի 100 են, 1000-ից ավել են հաստատ, էլի։ Շատ դեպքերում հայերը լքում են Հայաստանը, որովհետև չեն կարողանում գտնել աշխատանք, որը կապահովի իրենց եւ իրենց ընտանիքի գոնե նվազագույն կարիքները։ Բնակչության 30%-ը ապրում է աղքատության մեջ։ 40% մարդիկ շատ չեն հեռացել այդ շեմից։ Մեր թիմով ներգրավելով ամենամեծ եւ ամենապրակտիկ փորձով լավագույն մասնագետներին, մենք ստեղծել ենք IT մասնագետների պատրաստման կենտրոն եւ դրել ենք նպատակ մինչեւ տարվա վերջ 10000 մարդու ներգրավել այս ոլորտում։ Մեր առաջադրանքն է 3 տարվա մեջ ներգրավել ավելի քան 100,000 մարդ IT ոլորտում եւ մենք ունենք հստակ մեխանիզմներ, ոնց ենք մենք դա անելու։ Այսօր մարքեթինգը այնքան կարևոր հմտություն է, որքան որ 20-րդ դարում գրել ու կարդալ իմանալը։
Թվային աշխարհում չիմանալով բազային գիտելիքներ digital marketing-ում, դու չես կարող լինել ամենապահանջված մեքենա սարքողը կամ իրավաբանը։ Այսօր թվային մարքեթինգը պետք է իմանան բոլորը եւ մենք տալիս ենք շատ հստակ գործիք, որով յուրաքանչյուր մարդ կարող է աշխատել նվազագույնը $1000 գումար մեկ ամսում։ Սովորիր on-line IT մասնագետների պատրաստման կենտրոնը տալիս է հնարավորություն անցնել 57 հստակ քայլ եւ հասկանալ, թե ինչպես կարելի է հասնել այդ նպատակին։ Եվ այսպես 50 վիդեո դաս, 500-ից ավել on-line տեստ, 40 պրակտիկ առաջադրանք, 35 ինստրումենտ պրոյեկտ եւ աշխատանք գտնելու համար, մի շարք հարթակների հասանելիություն եւ ամենակարևորը՝ միջավայր եւ թիմային աշխատանք, որը ձեզ թույլ կտա հասկանալ, թե ոնց կարելի է digital marketing-ով հասնել առնվազն $1000 ամսական եկամտին եւ անել դա հենց քո համայնքում։ Կարևոր չի որտեղ ես դու ապրում, դու կկարողանաս գնալ եւ բանկամատից հանել այդ գումարը։ Կարճ ասած, հենց հիմա անցիր սովորիր.online կայք լինքով, որը կգտնես նկարագրության մեջ եւ ստացիր անվճար դաս, որտեղ կիմանաս ով է digital մարքետոլոգը, ինչով են զբաղվում, ոնց եւ որքան է վաստակում գումարը։ Աղքատությունը կարելի է հաղթահարել միայն գումար վաստակելով, իսկ գումար վաստակել կարելի է սովորելով։ Դե ուրեմն ամեն ինչ շատ պարզ է։ Սովորում ենք, աշխատում գումար եւ այդ կերպ կունենանք հզոր կրթություն, հզոր անվտանգություն եւ հզոր պետություն։ Լինքերը նկարագրության մեջ։ Սպասում ենք ձեզ Սովորիր on-line-ի շարքերում որպես ուսանող կամ որպես աջակից։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք շարունակում ենք։ Մայամ ջան, անցած տարի Գորիս ֆորմուլան էր անցնում, այս տարի Երեգնաձոր ֆորմուլան։ Ինչու հենց Երեգնաձոր։ Երբ որ այս տարի մտածում ենք որտեղ ուր գնալ, որոշեցինք առաջնորդվել առանց բանով, պահանջարկով, հենց տրադիցիոն նայում ենք մարզերում ինչա տեղի ունենում, գիտես, որ մենք մարզերում ենք միայն այս կոնֆերանսները անելու, շարունակական։ Վայոց ձորը ընտրվել է այն պատճառով ու Երեգնաձորը առհասարակ, որ տեղակայումն է շատ լավը, այսինքն ինքնից որ հաբ լինի, մի քանի մարզերի կենտրոնում է գտնվում։ Բացի դրանից էլ Երեգնաձորում նայեցինք, որ աշխուժություն տարվա ընթացքում շատ քիչ է լինում եւ տրադիցիոն աշխուժություն լինում է գինու փառատոների հետ կապված աշնանը, տեխնոլոգիական անցուդարձից մի տեսակ դուրս է մնում մարզը։ Նաեւ Նարեկը այստեղ հետաքրքիր պատմություն ուներ, մանկության պատմություն եւ էմոցիոնալ կապ նաեւ քաղաքի հետ եւ ուզում էր ինչ-որ ձևով ընկերությունը հետ վերադարձնի իր Վայոց ձորի մարզից ստացած այդ բոլոր էմոցիաները, էներգիան, ինչ որ մանկության ընթացքում նա ստացել էր իր պապիկի շնորհիվ, ու այդպես մտածեցինք ինչու ոչ, ամեն ինչը մեկում է ստացվում եւ որոշեցինք հենց Վայոց ձորի մարզկենտրոն Երեգնաձորում էլ անել քաղաքը։ Դրան նպաստեց նաեւ այն, որ մենք եկանք ու տեսանք, որ շատ բաց են մարդիկ, ընդհանրապես համոզելու կարիք չկար, որ գիտեք, մենք լավ բան ենք անում, եկեք մեզ օգնեք, շատ պատրաստական էին օգնելու ու այդպես լավ համագործակցություն ստացվեց։ Երեմ ջան, դու Երեգնաձորից ես։ Քո հիշելով Երեգնաձորում sense event երբևէ անցել է։ Այս մասշտաբի, հա, ու այս քաղաքի խոսնակներ, այտենց IT, հա, հաջողված մարդիկ ես չեմ հիշում, որ հավաքված լինեն։ Դու տենց բնիկ Երեգնաձորցի ես, քարագլուխից, չնայած որ մի տարեկանում Ռուսաստան ես գնացել, կարաս մի քիչ ասես քո տպավորությունները, քո էմոցիաները, երբ որ դու տեսնում ես, որ Երեգնաձորում sense event-ներ են անցնում։ Առաջետին զարմացած եմ, ճիշտ ասած, որ այդքան մարդ է հավաքվել, ես ահավոր ուրախ եմ, որ այդքան մարդ ընդհանրապես հետաքրքրվում է ինչ է նշանակում digital-ը, IT ոլորտը, շատ ուրախալի է, որ շատ ջահել դեմքեր կան։ Այդի ոնց որ տես նա ցուցանիշ է, որ մենք ունենք շատ ուժեղ սերունդ։ Կարաս պատմես ինչ ենք մենք ստեղ ներկայացնում, ինչի մասին ենք մենք պատմելու, ինչ ենք ռոպագանդա անելու տեղացիներին եւ ընդհանրապես բոլոր հյուրերին։ Մենք եկել ենք ստեղ մեր պրոյեկտով, Սովորիր on-line-ով։ Մենք ոնց է ռոպագանդա ենք այն գաղափարը, որ կարելի է IT ոլորտում աշխատել, նա այն պայման չի, որ մարքեթինգ, կան 1000 ձևի մասնագիտություններ, բայց մենք այսօր կոնկրետ խոսում ենք մարքեթինգի մասին։ Այսօր մենք պատմելու ենք ինչ է digital marketing-ը, ինչի ենք մենք համարում digital marketing-ը 21-րդ դարի գլխավոր հմտություն։ Կփորձենք մենք մեր այդպես հեշտ ձևով բացատրենք ինչ է պետք անել ու ինչից կարելի է սկսել մարքեթինգը։ Ու բացի նրանից մենք այսօր розыгрыш ենք անելու 5 հատ սերտիֆիկատ Սովորիր on-line կերտական կենտրոնում սովորելու համար digital marketing մասնագիտությունը։ Ձեր կարծիքով կարելի է Երեգնաձորի քարերը ծախել։
Մենք արանք Հենց փողոցից մի հատ անկապ քարվ եկարել ու ծախել, կարելի է։ Ու դրա վրա $1 միլիոն աշխատել։ Իսկ ավելի կոնկրետ $15 միլիոն։ Нет никаких правил. Հա, եթե մշակես, հա։ Իսկ եթե չմշակես։ Ճիշտ ներկայացնել։ PR-ը ճիշտ է։ Դե ճիշտ եք ասում, на самом деле սա գալիս է PR-ից, սա գալիս է մարքեթինգից, ու մենք ունենք մի հատ իսկական օրինակի մասին պատմենք։ Մյուս սլայդում դուք կարաք տնակ ամերիկանցուն, ում անունը Գերի Դալ, կներեք, որը որ աշխատել է $15 միլիոն քարերը ծախելով կողի պլաժում վերցնելով։ Այդ մարդը ինչ է մտածել, ինքը տեսել է այդքան սիրուն փոքր քարեր ու մտածեց, ինչի՞ չի կարելի այդ քարերին կպցնել աշկեր ու ասել, որ դա տես մի հատ տնային կենթանի է։ Բացի դրանից այդ մարդը ոնց որ վերցրել է մի փոքր ինստրուկցիա սարքել, որտեղ բացատրել է դուք այդ տնային կենթանի հետ ոնց կարող բարվեք։ Դուք կարեք իրան սիրեք։ Խոսքի տնային կենթանին կարա խոսքի մի քանի կամադաներ գիտի, խոսքի պարկեր, գլորվեր։ Մի կողմից խնդալու է լսվում, բայց սրա իմաստը որն է, որ Կողմից խնդալու, մյուս կողմից $15 միլիոն։ Հա, մի կողմից $15 միլիոն։ Հա, հիմա այդ օրինակ ինչ համար ենք մենք բերում, մենք ուզում ենք բացատրենք, որ 21-րդ դարում շատ կարևոր է ձեր product-ը, շատ կարևոր է դուք ինչ եք ծախում, բայց մի կողմից էլ ավելի կարևոր է դուք ոնց եք ծախում։ Դուք ոնց եք ներկայացնում ձեր product-ը, ձեր ապրանքը, ու սովորական քար ծախելով եք ալա $15 միլիոն ծախել, $15 միլիոն փող աշտել, եթե ճիշտ ձերի կառնակ այդ քարը ծախեք։ Իսկ ո՞ր մասնագիտությունը որն է։ Ես տնտեսագիտության կառավարման ոլորտի որպես կառավարիչ, կառավարող, մենեջմենտ։ Ճիշտ ասած, ես այդ ուղղությամբ սովորում եմ հիմա, հետագայում փորձելու եմ ավելի լայն ուղղություններով դեպի ծրագրավորում կամ ինչ-որ նորարարական ինչ-որ տեղեր փորձեմ։ Այս ծրագրավորումը ինքը ավելի տեխնիկական մասն է։ Տեխնիկականի հետ, հա։ Եթե օրինակ IT ուզենաս IT-ում լինես, բայց տեխնիկական որ չլինի, մոտավորապես մի 10,000 մասնագիտություն կա, որը կարելի է այդպես ուսումնասիրել, որ հումանիտար է, սկսած մարքեթինգից, վերջացած դիզայնով։ Ունեմ ընկերներ, որոնք աշխատում են այս ոլորտում, նույն TCF-ում ունեմ եղբայր, որը աշխատում է TCF-ում։ Հալա լավ խոսք է։ Չէ, մորակրոջս տղեն է։ Հա, TCF-ում աշխատում։ Հա, TCF-ում աշխատում։ Եվ ընկերներ ունեմ, որոնք այդ ոլորտում շատ են աշխատում, ու Երևանում, Pixar-ում են աշխատում։ Նրանք ծրագրեր են ուղարկում, այդպես որ ուսումնասիրեն, հիմնականը ժամանակի հետ է հարցը, ժամանակը ուսուցանելուց հետո պետք է տրամադրեմ, որ սովորեմ։ Հիմա դու համ սովորում ես, համ էլ ասցի, համ աշխատում եմ, հա։ Պատմի ես աշխատում։ Ճիշտն ասած, աշխատանքի վայրը բերեք չբացենք, այդպես ուժային կառույցում եմ աշխատում, հա։ Տպավորությունները ոնց է։ Շատ մեծ է, նախքան սկսելը, նախքան միջոցառման սկսվելը, այդ մեկ շաբաթվա 10 օրվա ընթացքում մեծ PR տեղի ունեցավ, այդպես կարելի է ասել։ Ոնց էր այդ PR-ը տեղի ունենում։ Համացանցի միջոցով, թեկուզ ինչ-որ ռեկլամների միջոցով, այդպես ասած։ Նմանատիպ միջոցառումները շատ լավն են, շատ որակով են ու օգտակար են անցնում։ Օրինակ նախորդ միջոցառումներից Tech Week Արցախից տեսնում եմ տարբեր մարդիկ networking են արել, իրար ծանոթացել են Tech Week Արցախում ու ստարտափեր են ստեղծել։ Այսինքն շատ լավ է, ահավոր լավ է, այսինքն նման միջոցառումները ոչ միայն համայնքի զարգացման համար են ծառայում, այլ նաև ընդհանուր networking-ի համար հենց IT մարդկանց իրար հետ կապելու։ Ավելի շատ եմ նկատում արդեն որոշում կայացրած երիտասարդներ, որ ոչ թե եկել են կողմնորոշման, այլ կողմնորոշված եկել են իրանց այդ կողմնորոշված ուղղությամբ գնալու համար հավելյալ գիտելիք ստանալու։ Այնպես պրինցիպալնի կամ ուժ ասած որակական տարբերություն երևի ավելի շատ այդտեղ եմ տեսնում, Հայկ ջան։ Ու այդ շատ է ուրախացնում։ Հենց նոր օրինակ այդ որ թիմերից բանից խոսում ենք, նոր բուկվալ 3-4 հոգի եղավ արդեն, ում հետ խոսացինք, ովքեր տենց բոլդ որոշումներ են կայացրել, որ մտնում են այս ոլորտ, մտնում են այս ոլորտ, միանում են այսինչ թիմին, այն որ սենց դաժե այն հին մատրիցայից են արդեն դուրս գալի, այն որ դպրոց, քոլեջ, ունիվերսիտետ, աշխատավարձով աշխատանք, դաժե այդ մատրիցան են կոտրում արդեն, ջոգում են որ չէ։ Проснись, Нео. Ты увяз в матрице.
Կրթությունը պետքա ուրեմն lifelong learning լինի, այսինքն ամբողջ կյանքը պետք է կրթվես, օրը մի ժամ, ժամ ու կեսով, ոչ թե 4 տարի, խոսքի օրը 8 ժամով, ու այդ միտքը, որ կրթությունը սկսում է ու ավարտվում է, որ ասում է ավարտեցի սովորելը, հա, այդ կամաց դուրս է գալի արդեն մարդկանց մեջից, երիտասարդներից, ինչին շատ է ուրախացնում։ Վերջը տենց ես շատ ոգևորված եմ, ճիշտ ասած, հետո ավելացրել ենք այդ բանը, այդ ընթերցողի անկյունը, TCF Readers Corner այդ բանը, գաղափարը տարբեր դպրոցներում Սիսիանում մի հատ արեցինք, հիմա այստեղ ավագ դպրոցում արեցինք։ Մենք հիմա գտնվում ենք Երեքնաձորի ավագ դպրոցում եւ այստեղ բացվելու է TCF-ի անկյունը, որտեղ որ լինելու են ամենաառաջատար գրքերը, որ շատ կարեւոր է, որ ջահելությունը կարդա եւ հասկանա, որ այս աշխարհում շատ տարբեր հնարավորություններ կան, շատ տարբեր գիտելիքներ կան եւ շատ տարբեր փորձ կա, որ իրանց պետք է իմանալ։ Մենք դրա համար գնանք մտնենք, դրանք ոնց է բացում անցնում։ Տոշնի ժամանակին եկել ենք։ TCF-ի corner-ն է, որտեղ որ գրքեր են ու այդ գրքերը շատ տարբեր թեմաներից են, սկսած նրանից, որ Գարեգին Նեժդեի մասին, վերջերս մարքեթինգի մասին գրքեր կամ կարանք տեսնենք գեղարվեստական գրքեր, անտառամ։ Կարծում եմ այս վիդեոն երեքնաձորցիները կնայեն, դրա համար կարամ մի քանի իմ սիրած գրքի մասին ասեմ, որը որ ստեղ կա, որ խորհուրդ եմ տալի, ասենք top 3 կամ top 5 փորձենք հիմա գտնել այս գրքերի մեջ, որ այս խորհուրդ եմ տալի կարդալ։ Առաջի բանը, որ աչքովս ընկավ ու որ կարծում եմ, որ կարևոր է, որ շատ մարդիկ կարդան, դա այս գիրքն է, Ռոբերտ Կիոսակիի գիրքն է «Բագատի պապա, բեդնի պապա», որտեղ որ շատ պարզ լեզվով նկարագրած է ինչ վերաբերմունք պետք է լինի փողի նկատմամբ ու կարծում եմ, որ մենք Հայաստանում ֆինանսական գրագիտության մասին բավականին քիչ ինֆորմացիա ունենք, դրա համար լավ կլինի, որ շատերը կարդան «Բագատի պապա, բեդնի պապա», շատ լավ գիրք է։ Իրականում այս շանտարամոն պրոստը так չասցի, լավ գիրք է, էլի կարաք կարդաք, ես շատ սիրում եմ այս գիրքը։ Սթիվ Ջոբսի մասին գիրքը շատ լավ գիրք է, կարելի է կարդալ, դե Գարեգին Նեժդեն պարտադիրներից է։ Եթե ուզում եք ավելի լավ հասկանաք մարդկության մասին ամեն ինչ սկսած այն օրվանից, երբ որ ստեղծվել է էվոլյուցիան եւ այլն, Yuval Noah Harari-ն գրել է այս գիրքը Sapiens անունը, կարծում եմ, որ էլի շատ հետաքրքիր կլինի ձեզ կարդալ։ Հա, մեկ էլ եթե մարքեթինգով հետաքրքրվում եք, այս գիրքը Մանուշակագույն կովը անունը, երևի մարքեթինգի բազային գիրքն է, որ մարդիկ պետք է կարդան, որ հասկանան ընդհանրապես ժամանակակից աշխարհը ոնց է աշխատում վաճառքների ուղղությամբ, թվային աշխարհում ձեզ ներկայացնելու ուղղությամբ, ուշադրություն գրավելու ուղղությամբ եւ այլն։ Որպես մասնավոր սեկտորի ներկայացուցիչ, դու ինչ գնահատական կտայր մեր կրթական համակարգին, բավարարում է քեզ, չի բավարարում այն մասնագետները, որոնք որ դուրս են գալի համալսարաններից, ինչ որ կուրսերից եւ այլն, եւ միգուցե դու ունես ինչ որ կարծիք, թե ինչի վրա պետք է աշխատել, որ ավելի լավ լինի կամ ընդհանրապես լավ լինի, ոչ թե վատ։ Ընդհանուր պարզա ոչ մեկին չի բավարարում, բայց այն ինչ որ ինստիտուտների, ասենք IT մասին խոսամ, էլի ուրիշ բան։ Հա, հենց IT մասին։ Այն բաժինները, որ տալիս են, գոնե մեր ժամանակ, հա, հիմա մի քիչ կոവിഡ്ը ավելի փչացրեց, որ անցան հերրակաբանման, մի քիչ ավելի որակն ընկավ, բայց այդ արկա ուսուցման պայմաններում եթե լավ ուսանողները մեկը իրենց անհրաժեշտ գիտելիքի մեծ մասը քաղում է։ Լավ կլինի իհարկե, որ ինստիտուտները մի քիչ կարողանան խստացնել, հա, որակը կամ որտեղ խնդիրը ծրագրի մեջ չի, էլի, որ լավագույնները մեկը ընդունվում են։ Իհարկե ծրագրերն էլ են մի մասը հնացած, բայց եթե կարողանան պրակտիկ մասը ավելացնեն ու մի քիչ խստություն ապահովել, որ ուսանողները ուղղակի չգրանցվեն կամ ինստիտուտում ձևական հաճախելով չավարտեն։ Դիպլոմի համար չսովորեն։ Դիպլոմի համար չսովորեն։ Մեր մոտ այն ստերեոտիպ կա, որ պետք է դիպլոմ ստանալ ու դրանից հետո քո մոտ սա հարցերը լուծված է։ Դու ինչ դիպլոմ ունես ու ինչքան հարց է այդ դիպլոմը քո կյանքում լուծել։
Նեք, եթե MIT-ն եք ավարտում օրինակի համար, դա հարցը լուծված է, որովհետև այդ ավարտելուց հետո տենց Google-ից, Facebook-ից ու մնացածից հերթ են կանգնում recruiter-ները, կլինի մեզ մոտ գաք, հա, մոտավորապես այսպիսի լոգիկայով։ Բայց դիպլոմը այն ուրիշ ուղեր ավարտելու դեմ պարտադիր պայման չի, լավ այսպես ձևակերպեմ, ու մենք օրինակ ամեն օր ունենք դասընթացներ ենք արել, որոնք ստեղծել են Uber-ից, HubSpot-ից եւ այլն ամենաթույն մասնագետների կողմից ստեղծված դասընթացները, որպեսզի աշխարհի տեմպի մեջ մնանք օրինակի համար, հա։ Չասցիր ինչ դիպլոմ ունես։ Ես ունեմ Հայաստանի Պետական տնտեսագիտական համալսարանի բակալավր մագիստրատուրայի մարքեթինգի մասնագիտության դիպլոմ, սովորել եմ Digital Marketing Institute-ում, հիմա Reforge-ում ու էլի տենց դասընթացներ։ Հա, բայց դիպլոմ ստանալուց հետո դու երբեք չես դադարել սովորելը, Չէ, սկիզբն է։ որովհետև թեկուզ դաժե մարքեթինգում անդադ ինչ-որ նոր բաներ են լինում, նոր ինստրումենտներ, նոր ձևեր, ու դու պետք է դա իմանաս, որ կարողանաս մրցունակ լինես։ Ուրիշ տարբերակ ուղղակի չկա, այսինքն ամեն օր ենք սովորում։ Մենք ուզում ենք ցույց տանք, որ մեծամասամբ այսօր կրթությունը անվճար է, այսինքն ինֆորմացիան բաց է, դու կարող ես գնալ, գտնել քեզ անհրաժեշտ ինֆորմացիան, հետևել մարդկանց ու քո համառության ու սովորելու կարողությունների շնորհիվ դու ինքդ կարող ես ինչ որ մակարդակներ ունենաս, որից հետո կարող է արդեն պետք լինի մի քիչ ավելի այդ ամենը չզարգացնել, բայց հաստատ կհասնես ինչ որ բաների, էլի։ Կրթության հասանելիությունը 100%-ով կա, գոնե այն մակարդակին, որ ինչ որ բանի հասնես, որից հետո որ արդեն ինքդ կունենաս հնարավորություն ինչ ուզես, որ ճանապարհով ուզես գնաս։ Հա։ Ուղղակի մարդիկ դրա մասին չգիտեն ու դրա համար մարզերում մեծ մասը կամ չգիտեմ, անասնապահությունով է զբաղվում, կամ գնում է, չգիտեմ, ոստիկանությունում աշխատում, կամ ինչ-որ ուրիշ բան անում, պետական կառույցներում աշխատում, բանկերում օպերացիոնիստ աշխատում, բայց 1000 ու մի մասնագիտություն, որ հենց հիմա իրան կարա ինչ-որ նորմալ գումար բերի, հազարավոր դոլար բերի, ինքը ուղղակի տեղակ չի դրա մասին։ Հա։ Գյուղում ապրելը չի նշանակում, որ պետք է զբաղվես գյուղատնտեսությամբ։ Այսպես ստերեոտիպ կա ու կարելի ասել հենց ուզում ենք այդ առաջինը կոտրենք։ Չնայած գյուղատնտեսությամբ զբաղվելն էլ կարող է շատ շահութաբեր լինի, բայց դա չի նշանակում, որ դու պարտադիր պետք է զբաղվես գյուղատնտեսությամբ ու ուրիշ անելու բան չես ունենա այնտեղ, հա։ Ես իմ ներկայացման մեջ ցույց էի տալի 15 ուղղություն, ինչ իրենք կարող են հենց հիմիկվանից սկսած անել ու նպատակը հետաքրքրասիրություն արտնասնելն է։ Ամեն ինչ սկսում է դրանից, հա, երբ որ մարդիկ սկսում են հետաքրքրվել ինչ-որ բաների մեջ, գտնում են մարդկանց, ովքեր հաջողության են հասել, նայում են ինչ-որ ձևեր, ինչ-որ բաներ են անում եւ այլն, ու դու քեզ փորձում ես գտնես այդ հնարավորությունների մեջ, էլի։ Համարյա բոլոր հաջողության պատմությունները տենց են սկսել։ Ամեն մեկը ինչ-որ մի հատ կետից հասկացել է, որ ինքը ավելի մեծ հնարավորություններ ունի, քան ինքը գիտակցում էր։ Դու զբաղվում ես հիմա մենակ Ռիարմենիայով։ Հա, հա։ Սաղ քո ժամանակը, ռեսուրսները, էներգիան ծախսում ես Ռիարմենիային, ու ես տեսնում եմ, որ Ռիարմենիայում շատ պրոյեկտներ կապված են մարզերի հետ, այսինքն մարզերում ինչ-որ ծրագրեր են, կրթական ծրագրեր, մշակութային ծրագրեր։ Կարաս ասես, մենք ինչ խնդիրներ առաջնահերթ ունենք մարզերում լուծելու։ Առաջինը, որ մարդիկ չուզենան արտագաղթեն իրանց համայնքները, ուզենան զարգացնեն հենց իրանց համայնքները, եւ երկրորդը, որ իրանք կարողանան 21-րդ դարի կյանքով ապրեն հենց իրանց համայնքներում։ Հայ ջան, նայ, դե Ռեարմենիան ինքնից որ Հայաստանի ու հայության խնդիրները լուծող նախագծերի համար նախատեսված հարթակ է, որտեղ ներկայանում են այդ պրոյեկտները ու ամբողջ աշխարհից հիմնականում հայությունից իրանց անհրաժեշտ ռեսուրսներն են ձեռք բերում, թե գիտելիք, թե փորձ, թե ֆինանսներ, հա, նաեւ ու մեծ մասը պրոյեկտների այնպես է ստացվել, որ հա մարզերից է ու դրանց մեջից էլ մեծ մասը հենց Արցախից է ու այդ նաև պատճառներից մեկն է, որ ես մտածում եմ մեզ այնուամենայնիվ պետք է ավելի շատ լինել Արցախում, ես անգամ պլանավորում եմ տեղափոխվել Արցախ, այնտեղ ավելի շատ ժամանակ անցկացնել համ այդ պրոյեկտների իրագործման համար, որ իսկականից որակով վերջնական արդյունքին գանք հասնենք, համ այնտեղ լինելով այդ համայնքային զարգացման վրա ավելի շատ ազդելով, գերագույն խնդրեմը այդ մենթալիտետի խնդրեմն է, մտածողության խնդրեմն է։ Մարդիկ իրանց ուժերի վրա վստահ չեն, մարդիկ չեն հավատում, որ իրանց վաղվա օրը կախված է ուղիղ իրանցից։ Եթե հիշում ես, մի անգամ խոսում էինք, ասցիր Հայաստանի վերջը ինչ ալնելու, ասցի ինչ անենք, էդ էլ կլինի, ու ես դրա մեջ շատ մարդիկ հասկացան ինչ։ Հա, ես լրիվ համոզված եմ դրանում, բայց ես հենց այդ բացն եմ տենում, որ մեր հանրությունը, մեր մարդիկ համոզված չեն դրանում, իրանք չեն կարծում տենց, իրանց թվում է, որ ուրիշտեղ ինչ-որ մեկը, ինչ-որ մյուսի հետ, ինչ-որ որոշում է կայացնելու, որից կախված իր ապագան ալնելու։ Բայց այն, որ այդ ուրիշ մեկը
նույն տիպի մսից ու ոսկորից մարդ է, նույն բիոլոգիչեսկի սուբստանցիան է, ասենց ասած, հա։ Ու շատ դեպքերում ոչ ավելի խելոք։ Ահա, ու ամենակարևորը, այդ ուրիշ մարդ այդ ուրիշ տեղ է։ Այսինքն դու ստեղ ինչ քայլ կանես, դու քո համայնքը ոնց կզարգացնես, դու քո անվտանգային համակարգը ինչպեսին կկառուցես, քո կրթությունը ինչպեսին կլինի, դրանից ուղիղ կախված է քո վաղվա օրը։ Այս հողի վրա ալնելու, թե այլ հողի վրա ալնելու, այս որակի ալնելու, թե այլ որակի ալնելու։ Ես խորապես համոզված եմ, որ այդ գերագույն խնդիրն է, որ ունենք, ու հիմա փորձում ենք այդ խնդիրը լուծել։ Տեղեկացվածության մակարդակը շատ ցածր է, այսինքն մարդիկ իրենց հնարավորությունները չգիտեն, թե իրենք ինչ հնարավորություններ ունեն, հա, ու դատում են ելնելով այսպես շրջապատի աժոտաժից ու այն հաջողություններից, որ իրենք իրենց շրջապատում տեսնում են ու տեղյակ չեն ամբողջ աշխարհում ինչա տեղ ունենում, ու նաև տեղյակ չեն, որ այդ հենց հնարավորը հենց իրենք են, ովքեր որ կարող է այդ միջազգային հաջողություններին հասնեն, հա։ Թվում է Հայաստանը միակ երկիրը չի, որտեղ այսպես մայրաքաղաքը զարգացել է եւ մարզերը թեր զարգացած են մնացել շատ տեղ։ Միայն Գերմանիայում թերևս այդպես չի, մնացած աշխարհի բոլոր երկրներում շատերում այդպես է։ Մենք էլ բացառություն չենք, բայց մենք իրավունք չունենք չդիտարկելու մեր մարզերի պոտենցիալը եւ այդ ողջ մարդկային կապիտալը, որ այնտեղ կա, որովհետեւ մենք շատ քիչ ենք եւ մեզ պետք է բացահայտել յուրաքանչյուր տաղանդի, աջակցել, առաջ տանել յուրաքանչյուրին։ Իսկ ինչ ինֆորմացիա է պետք հասցնել մարզերում երիտասարդների ընջայելությանը կամ իրանց ծնողներին թեկուզ, որ իրանք հասկանան իրանց հնարավորությունների մասին 21-րդ դարի ու ոնց մենք կարանք դա անենք։ Այսինքն, հա, կոնֆերանս շատ լավ է դա, բայց կան ուրիշ ինչ-որ ինստրումենտներ։ Այո, անպայման կան, մենք անգամ մեր ընկերությունում ենք դա կիրառում եւ այդ գործիքակազմը կարծում եմ կաշխատի նաեւ մարզերում։ Տեսեք, ու Չինաստանից վերցրած օրինակ է դա եւ գիտենք, որ Starbucks-ի տնօրենը Ջեք Մայի մոտ երբ որ գնում է խորհուրդ հարցնելու, մի ժողովի է պատահական հայտնվում, որը որ նայում է միջին տարիքը 50-ից բարձր մարդիկ են։ Ասում է, չեմ պատկերացնում, որ քո աշխատակիցները սենց մեծահասակ են։ Ասում է, չէ, սա իմ աշխատակիցներ չեն, սա նրանց ծնողներն են, ընտանիքն է։ Ու ընտանիքների հետ ինչի՞ ժողով անում, ասում է, որովհետեւ ոնց է նրանք են քաջալերում իրենց երեխաներին եւ նրանք մեծ ազդեցություն են թողում իրենց վրա, որովհետեւ Չինաստանում գիտեք, մեկ երեխա կարելի է ունենալ ու ամբողջ ընտանիքի այդ ջանքերը, էներգիան մի երեխու վրա է եւ նրանց համար շատ կարեւոր է ինչքան հաջողություններ կարող է արձանագրել այդ երեխան։ Մենք հասկացանք, որ մեզ էլ է մեր մենտալիտետում էլ դա այդ բացը կա։ Ինչու, որովհետև մեր ծնողները, մեր մեծերը տրադիցիոն sense փորձում են մեզ ամեն ինչում աջակցել եւ ամեն ինչ մեր համար հեշտ անցնի եւ հակառակը մեր բոլոր վախեր ունեն, որ մեզ բոլոր հնարավոր պոտենցիալ խնդիրներից պաշտպանեն, հա, այսպես պրոտեկցիոնիզմը շատ բարձր է։ Մենք հասկացանք, որ ծնողներին հետ էլ է պետք աշխատել, հատկապես տեխնոլոգիական փոփոխությունները իրենց համար մութ անտառ են։ Իրենք չեն հասկանում, իրենց երեխան ինչ-որ լուրջ գործով է զբաղվում, թե Facebook-ում ինչ-որ թերթում է Facebook-ը, իրենք չեն պատկերացնում, որ դրա միջոցով հնարավոր է փող աշխատել։ Եվ մենք սկսեցինք մեր ծնողական ժողովներ շարքը։ Ամեն տարի հունիսի 1-ին մեր մոտ մեծ ծնողական ժողով է, հրավիրում ենք ծնողներին, պատմում ենք ինչ կարելի անել եւ իրենք հպարտանում են իրենց երեխաներով, որ հասկանում են իրենց երեխաները, իրենց հպարտությունները ինչ են անում, հա, եւ շնորհակալություն ենք նրանց հայտնում մեր կողքին լինելու, երեխաներին աջակցելու համար։ Իհարկե նրանք արդեն երեխա չեն, բայց իրենց ծնողների, մեր ծնողների համար մենք միշտ երեխա ենք, այո։ Եվ նույն բանը առաջարկում տանել մարզեր։ Կարծրատիպերը կոտրելը շատ հեշտ է։ Խոսել, աշխատել ծնողների հետ, հենց մեծ սերունդի հետ, որպեսզի նրանք անցնեն, նրանք պատկերացնելով լրջությունը այդ ամեն ինչի, եւ այդ մութ անտառը մի քիչ բացահայտելով իրենց համար, պատկերացնեն, որ դրա միջոցով հնարավոր է պահել մեր հողերը, գումար աշխատել, մնալ, ապրել իրենց տանը, իրենց հարազատ հողի վրա, իրենց սիրած մարդկանց շրջապատում եւ հետ չմնալ աշխարհի շարժից եւ կարեւոր երկիր դառնալ, կարեւոր ծառայություն ու պրոդուկտ սարքող ու արտահանող արժեք ստեղծող երկիր դառնալ։ Ձեր կազմակերպությունը In Concept Labs-ը ինչ որ ձևով ներգրավում է ջահելությանը, որ իրանք կարողանան ինչ որ ճանապարհ գտնեն IT ոլորտում։ Հա, իհարկե։ Դուք աշխատում եք հենց կրթության ոլորտում, կարելի ասել։ Հա, իրական ես ասում եմ մենք ունենք internship-եր, որը իրական ոչ թե ծրագրավորում ենք սովորեցնում, այլ ծրագրավորում իմացողների եւ աշխատաշուկայի միջև, հա, այդ կրթության ու աշխատաշուկայի բացն ենք փակում, հա, պրակտիկ գիտելիք տալով։ Հենց այս պայն մեր ամենալավ internship ծրագրերից մեկը ընթացքի մեջ է, որտեղ 12 հոգի հիմա ակտիվ պրակտիկա են անցնում
ու համոզված եմ 2-ից 3 հոգի մեր մոտ կընդունվեն, եւս 5-6 հոգի ուրիշ շատ լավ ընկերություններ նկատում եմ կընդունվեն, հետեւաբար մենք ամեն տարի ենք կազմակերպում ու իմ կարծիքով դա կորպորատիվ պատասխանատվության լավագույն միջոցներից մեկն է սովորացնելը։ Վերադառնալով Ռեարմենիային, ինչ ստադիայի վրա եք, ինչ խնդիրներ եք հիմա լուծում եւ ինչ անհրաժեշտ հիմա ասել մեր լսարանին իմանալ Ռեարմենիայի մասին։ Տես, Ռեարմենիան ոնց սկսել էինք, ինքը համագործակցության հարթակ է, ու մենք հենց այդ խնդիրները փորձում ենք լուծել։ Մինչև այս պահը Ռեարմենիայում դե արդեն մոտ 200-ից ավել պրոյեկտ ա դիմել, որոնցից տենց մի 20-ից ավելը հաջողվել են, մի մասը դրամահավաքների պրոյեկտներ են եղել, մի մասը համագործակցության դրամահավաքների պրոյեկտները, որոնք ներկայացված են Ռեարմենիա հարթակում, ամեն մեկը իր հերթին գումարներ են հավաքել, մոտ 200 միլիոն դրամից ավել գումար են արդեն իրանք հավաքել, այդ ահագին մեծ թիվ է, ընդամենը 6 ամիս է էլի, որ հարթակը կա։ Մի մասը հենց հարթակի միջոցով է, մի մասը տարբեր ինստիտուցիոնալ դոնորներից, բաներից, այդ արշավների ընթացքում է, էլի ֆանդրեյզինգ արվում, բայց մի հատ բան կա, որ կուզեմ ասել, որ ինձ չէ, էլի, մեզ դեռ անհանգստացնում է, այդ համագործակցության այդ մշակույթն է, դեռ այդ մշակույթը, որ տարբեր միավորներ նույն նպատակի համար գործող իրար հետ որպես մի ուժ սկսեն գործել, այդտեղ ահագին բարդություններ ունենք, բայց պետք է միևնույն ժամանակ ասեմ, երբ որ ստացվում է այդ, օրինակ նույն Մունք տեխնոդպրոցի մասով, ես կրթական հիմնադրամը կար, որը ըստ էության դիմել էր իր ինիցիատիվան այդ տեխնոդպրոցը, ու ինքը ասում էր, ես 3-4 տարի կրթություն եմ անում, հստակ ռեզուլտատներ ունեմ, չոտքի գիտեմ ոնց է, ինչ է, բայց երբ որ իրանց հետ խոսացինք, ասենք, տեսեք, այ AGB-ում կա իր AVC-ով, Armenia Virtual College, ACA-ը կա իր փորձով, կարող է իրանց հետ համագործակցեք, բան, ու իրանք բաց էին, իրանք սկսեցին համագործակցել ու այնց էֆեկտ տվեց այդ։ Այսինքն շատ ավելի մեծ ու շատ ավելի որակով բան է հենց հիմա դառնում Մունք տեխնոդպրոցը, քան եթե մենակ բանը ես կրթական հիմնադրամը աներ, էլի։ Դե Ռեարմենիան ի սկզբանե համագործակցության նպատակով էր, հա։ Այո։ Դրա համար ես հույս ունեմ, որ հենց համագործակցության թեման մեր երկրում մաքսիմալ առաջ կգնա, ու մարդիկ կհասկանան։ Այսօրվա իմ պրեզենտացիան էլ է մենակ համագործակցության ու Ռեարմենիայի մասին։ Այժմ ուզում եմ բեմ հրավիրել Հայկին Հովակիմյան, ով կհայտարարի ովքեր կարող են կստանալ մրցանակները թվային մարքեթինգ սեմինարի, on-line տրեյնինգի եւ հիմա կհայտարարենք նրանց անունները եւ նաեւ Էդգարին Դավթյան։ Շնորհակալություն Մարիամ ջան։ Մենք խնդրել էինք, որ դուք մտնեք QR կոդով Telegram bot եւ այնտեղ գրեք ինչ-որ բանի մասին Վայոց ձորից, որի մասին որ անհրաժեշտ է որ իմանա ամբողջ աշխարհը, տարբեր մարդիկ գրել են եւ հիմա ես կհայտարարեմ անունները կամ նիկնեյմները, որովհետեւ ոչ բոլորի անունները bot-ի մեջ կա։ Ապօրինակ նման մշակույթ կա, որ խոնարհվում են եւ մենք ուզում ենք խոնարհվել բոլորի դարձել։ Շնորհակալություն մեր ծննդյաներվան գալու, շնորհակալություն Ֆորմուլա 3 կոնֆերանսի մասը կազմելու եւ այդ իրականություն դարձնելու համար։ Կհանդիպենք։